Թանգարան ինստիտուտի աշխատանքները ղեկավարի ժամանակավորապես Նարինե Մարգարյանը։ Դեմ չկա, ծռմպա։ Նշանակվել է Հայոց ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, ինստիտուտի գիտքարտուղար Նարինե Մարգարյանը։ Նա ընտրվեց Հայոց ցեղասպանության Թանգարան ինստիտուտ հիմնադրամի խորհրդի անդրանիկ նիստում։ Առաջարկը կրթության և գիտության փոխնախարար Հովանես Հովանիսյանին էր։ Մենք հաշվի առանք այն հանգամանքը, որ նա բավական անկախ մարդ է եղել, երբեք կոնֆլիկտների մեջ չի եղել, և թե պարոն Դեմանի հետ և մնացածի հետ բավականին լավ հարաբերությունների մեջ է եղել, այսինքն նա կոմպրոմիսային տարբերակ է, և այդ կոմպրոմիսային տարբերակը կարծում եմ այստեղ լավագույնս է, և 14 տարի Թանգարան ինստիտուտում լինելով նա բավականին լավ տիրապետում է Թանգարան ինստիտուտի ներքին խնդիրներին, գիտական խնդիրներին է տիրապետում, և կարծում եմ դա այս պահին մեր լավագույն լուծումն է։ Նարինե Մարգարյանը նշում է, Թանգարանում կան խնդիրներ, սակայն չի մանրամասնում, կխոսի ուսումնասիրությունից հետո։ Կաշխատենք հնարավորինս հարթ անցկացնել այս անցումային փուլը։ Հենց Անդրանիկ նիստում էլ հայտարարվեց տնօրենի Թափուր պաշտոնի համար մրցույթ։ Նարինե Մարգարյանը այդ մրցույթում չի առաջադրի իր թեկնածությունը, իսկ Թանգարանի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանի առաջադրումը փոխնախարարը բնական ու տրամաբանական է համարում, թեև նրան անձամբ չի ճանաչում։ Փոխնախարարը անդրադառնալով Facebook-յան գրառումներին շեշտեց, որ ցանկացել են հարցելուզել իրավական տեսանկյունից։ Հայկ Դեմոյանը մեկնելով ԱՄՆ փաստացի չեր ղեկավարում Թանգարան ինստիտուտը, ուստի և Հովանես Հովանիսյանը հայտնի գրառումից առաջ զանգահարել է նրան։ Զանգել եմ պարոն Դեմոյանին և շատ բարի դրացիական տոնով նրան ասել, պարոն Դեմոյան, ինչու եք դուք հիմա տնօրենի սենյակում, արդյոք դուք Թանգարանի տնօրենն եք թե ոչ։ Նա ասել է, որ այո, ես Թանգարանի տնօրենն եմ, ասել եմ, իմ ձեռքի տակ եղած փաստաթղթերով, կառավարության որոշմամբ, դուք Թանգարանի տնօրենը չեք, հետևաբար իրավունք չունեք Թանգարանի գույքը, տնօրենի իրավասության տակ գտնվող գույքը, մեքենան և այլն օգտագործելու։ Այսպես նա ասաց, որ խնդիրը ոչ միայն իրավական հարթության մեջ, այլ նաև բարոյական հարթության մեջ պետք է դիտարկվի։ Պատասխան ես ասի, որ իմ խնդիրը այստեղ իրավական հարթության մեջ խնդիրներին անդրադառնալն է, և ես ուղղակի խնդրում եմ ձեզ ոչ իրավաչափ գործողություններ մի արեք, որոնք խղի են հետագա զարգացումներով։ Նիստի ժամանակ ընտրվեց նաև հիմնադրամի նախագահ։ Հոգաբարձուների խորհրդի 11 անդամներն այս պաշտոնը վստահեցին Ռայմոնդ Գևորգյանին։ Առաջիկայում նախատեսվում է Թանգարանում անցկացնել աուդիտ, սակայն մանրամասները դեռ պարզ չեն։ Հարցը կքննարկվի հունիսի 16-ի նիստում։ Նպատակը տնօրենին Թանգարանը նորեջից հանձնելն է։ Թամարա Գասպարյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։